Եթերում Սիվիլնետն է եւ այսօր վա գլխավոր նորությունները։ Տաբուշի մարզում Սովանքի գոտուց ուղաթիռի օգնությամբ դուրս է բերվել 8 ավտոմեքենա։ Այդ մասին տեղեկացնում է Արտակարգ իրավիճակների նախարարությունը։ Հոկտեմբերի 5-ի առավոտյան ժամը 8-ի դրությամբ Որոնոխա փրկարարական աշխատանքներին են միացել Տավուշի մարզային փրկարարական վարչությունից 7 փրկարար և Իջևանի հրշեջ փրկարար ջոկատից 5 հրշեջ փրկարար։ 5 անհետ կորած անձանց մասին դեռևս ոչ մի տեղեկատվություն չկա։ Հայազգային կոնգրեսի առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանը խոստանում է իշխանության գալու դեպքում կառուցել մերիտոկրատիա, արժանիների պետություն։ Այս մասին նա հայտարարել է Ազատության հրապարակում ՀԱԿ-ի շուրջօրյա հանրահավաքում։ Մենք ստեղծելու ենք մերիտոկրատիա, արժանիների պետություն, այսինքն պաշտոն է ունենալու նա, ով ունի արժանիքներ, որտեղ մարդիկ պաշտոն են ստանում միայն իրենց անձնական արժանիքների շնորհիվ։ Այդպիսի երկիր է եղել Չինաստանը, որը ամենադասական մերիտոկրատիկ պետությունն է, ասաց նա։ ՀԱԿ-ի առաջնորդի խոսքերով ինքը երբեք պաշտոնի շուրջ գործարքների չի գնացել և չի գնալու երբեք։ Ադրբեջանում ԱՄՆ դեսպան Մեթյու Բրայզան հայտարարել է, որ Իրանը չի կարող Արցախյան հակամարտության կարգավորման հարցում միջնորդի դեր ստանձնել։ Բրայզան ընդգծել է, որ Հայաստանն ու Ադրբեջանը կողմ են հակամարտության կարգավորմանը ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում։ Մեթյու Բրայզայի խոսքերով՝ ուստի մենք ողջունում ենք Հայաստանի և Ադրբեջանի ջանքերը։ Հակամարտությունը պետք է լուծվի խաղաղ եղանակով կողմերի իրականացրած ջանքերի արդյունքում։ Ռազմական եղանակով խնդրի լուծումն անհնար է, ասաց դեսպանը։ Հիշեցնենք, որ իրանական կողմը բազմիցս պատրաստակամություն է հայտնել միջնորդի դեր ստանձնել Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղ կարգավորման հարցում։ Վաշինգտոնը վրդովված է Սիրիայի վերաբերյալ բանաձևի քվեարկության արդյունքներից, հայտարարել է ՄԱԿ-ում ԱՄՆ-ի մշտական ներկայացուցիչ Սյուզան Ռայսը։ Նա ասել է, որ դեմ քվեարկած Ռուսաստանը ու Չինաստանը պետք է ընդունեին տվյալ բանաձևը, քանի որ Դամասկոսը շարունակում է ճնշել քաղաքացիների ժողովրդավարական ելույթները։ Հիշեցնենք, որ Սիրիայի վերաբերյալ բանաձևի քվեարկության արդյունքը եղավ այն, որ Ռուսաստանը ու Չինաստանը կիրառեցին վետոյի իրավունքը։ Փաստաթղթին կողմ քվեարկեցին 9 երկիր, 4 երկիր մնացին ձեռնպա։ Բանաձևի նախագիծը կազմել էին արևմտյան երկրները։ Օրվա մնացած կարևոր իրադարձություններին ծանոթացեք civilnet.tv կայքում։